փորձում ենք հնարավորինս թեթև դնել, առհասարակ 22 թվին ու էլի 21 թվին նույնպես, արդեն շատ ակտուալ չէ, շատ խիտ, բարձր ծածկողությամբ տոնը, իհարկե եթե կան անհարթություններ, բնականաբար հարկավոր է դա փակել, բայց փորձում ենք հնարավորինս ստանալ մաքուր մաշկի էֆեկտ, այսպես ասած, make-up no make-up effect. Մի փոքր փակում ենք աչքի տակի կապտուկները, անցած տարի, չեմ ասի ամբողջ 21 թիվը, բայց այդպես մի փոքր սեզոն եղավ, որ շատ ակտուալ էր դարձել այս կապտուկները ընդհակառակը ընդգծելը։ Աշխատում ենք օգտագործել հնարավորինս կրեմային պրոդուկտներ, որովհետև կրեմը առհասարակ ավելի նման է մաշկին, քան փոշին, դրա համար անգամ կոնտուրը այսպես փորձում ենք ավելի շատ անել կրեմով ու շատ թեթև։ Դիմափաշիով արդեն աշխատում ենք ուղղակի ֆիքսել աչքերի տակի հատվածը, որ ուղղակի ցարքերի մեջ շատ չհավաքվի կրեմային պրոդուկտը, իսկ ամբողջ դեմքը շատ թեթև ենք ֆիքսում, եթե առհասարակ դրա կարիքը կա։ Գիտեմ, հայլայթը շատերն են սիրում ու բոլորի մոտ դեռ մնացել է այդ բանը, բայց ցավոք սրտի հայլայթը արդեն գնում է մի փոքր հետին պլան։ Այս տարի շատ ակտուալ է կարմրաներ, կա բլաշ, ինչպես ասում են, այս տարի կոնկրետ մանուշակագույնը բոլորը օգտագործելու են։ Հիմա շատ ակտուալ է սովորական բնական հոնքերը, առանց կտրելու, առանց ինչ-որ հստակ ֆորմա տալու, հիմնականում վերև սանրած։ Այս տարի լինելու են այսպիսի շատ թեթև դիմահարդարումները, մի փոքր ձգած, էլի լիֆտինգը միշտ ակտուալ է, հատկապես գրկին վերջին 2 տարում։ Այս տարվա գույնը եղել է հենց այսպիսի թեթև մանուշակագույն գույնը։ Նեոնագույնը անցած տարի շատ ակտուալ էր, այս տարի նույնպես մի փոքր ինքը տեղափոխվում է այս կողմ, բայց ավելի թեթև ենք իրան աշխատում անել։ Ակտուալ են դարձել ավելի քիչ թարթիչները, այսինքն ոչ շատ խիտ։ Ու շուրթերը կանենք թեթև գրադիենտ, ռուսերեն ասում են նաև զացոլովնեի գուբը, այսինքն շատ թեթև էլի լղոզված էֆեկտ ենք ստանում, անպայման ավելացնում ենք անգույն թեթև գլոս։ Չի տրենդը, որ մեզ սպասվում է, դա փայլուն խնամված մազերն են նախ, իսկ տեխնիկաներից նոր, այսպես ասած, մուտք է գործել baby light-ը, highlight-ի բալայաժի տարբերակներից մեկն է, շատ նաև արդիական է 2022-ին լինելու բալայաժը, տարբեր տեխնիկաներին կապված մազերի որակից, տեսքից եւ այլն, եւ իհարկե միլիռովնյաները, այսպես մեզ շատ հայտնի ոճերը, իսկ գույներից, երանգներից blonde-ը միշտ ակտուալ է, բայց այս տարի ավելի շատ տաք բլոնդի երանգներն են, հարդարումների տեսակետից ավելի easy տարբերակները, հա, easy wave-ը, շատ թեթև բնական սանրվածքներ չեն լինելու, շատ ցենց մեծ ալիքներ, ինչ որ լակապատ պրիչոսկաներ, մազապունջը անցած տարի շատ ցենց արագ մուտ գործեց 2021-ին, բայց նաև տոպերից մեկն է 2022-ին, այս ոլորտում անընդհատ update-ը լինում մեր տեխնիկաները, մեր գույները, մեր մոտեցումները, քանի որ ես ինքս հանդիսանում եմ լոյալի տեխնոլոգա Հայաստանում եւ ինքս անցկացնում եմ սեմինարներ եւ սասած ներդրում ունեմ վարսահարդարների կատարելագործման հմտությունների այս ոլորտում։ Ես միշտ ուզում եմ, որ վարսահարդարները շատ ավելի շատ սովորեն այս ոլորտում, հա, կատարելագործվեն, ամեն օր ինչ-որ նոր լուծումներ գտնեն, նոր տեխնիկաներ գտնեն։